վիրուսային զրացումներ եւ դրանց հետևանքները։ Այսօր հատկապես ահորսված են թե կորոնավիրուսային, թե հասարակ գրիպի վիրուսները եւ շատ հաճախ չեք հասկանում ինչ է կատարվում։ Սկսվում են կոկորդային, քիթ, լորձաթաղանթային բորբոքումներ, ցավեր, անհետև որոշ մարդկանց մոտ համոտի կորուստ, որոշի մոտ ընդհանրապես կորուստ չի լինում, բայց կարող է անդրադառնալ ավելի խորքային շնչուղիներ, բրոնխներ, թոքեր, եւ բոլորը սկսում ենք հասկանալ թույլություն, հոգնածություն, ինչպես է կարևորվում թթվազնի դերը, ինչպես կանխարգել, ինչպես հետևանքները վերացնել, որովհետև շատերը նախ պետք է պատրաստ եք ձեր թոքերը, բրոնխները, որպեսզի հաճախակի չհիվանդանաք։ Դրա համար մենք առաջարկում ենք հատուկ իմունիտետ բարձրացնող ծրագրեր, ինչպես նաև հետևանքները մաքրող հատուկ ապարատային բնական շնչառական մեղմարզումների ծրագրերը արդեն գործում են ԱՄՆ-ում։ Որպեսզի պատկերացնեք ինչ հետևանքներ է թողնում վիրուսները, շատերիս մոտ ճնշման տատանումներ, մկանային հոդային ցավեր, հաճախակի քրտնարտադրություն, թուլություն, ընդհուպ մազաթափություն, գլխապտույտներ, գլխացավեր, սպազմեր, շնչառական խնդիրներ, կարող է արտահայտվել նևրոզի, սրացումով, դեպրեսիվ վիճակով, իսկ մարդիկ, ովքեր ունեն հատկապես քրոնիկ հիվանդություններ, սիրտամոթային, հիպերտոնիա, շաքարային դիաբետ, հոդային այլ խնդիրներ, դրանց մոտ առավել ծանր ընթաց կարող են ունենալ այս հիվանդությունները։ Վիրուսների մնացորդների մաքրում, դրանց նախ հայտնաբերում և օրգանիզմից գրագետ հեռացում, դրա համար գործում է իրիդոսկրին տեստավորում, դա աչքի ծանոթաղանթող մեր հատուկ ստուգումն է, որը գործում է նաև Լոս Անջելեսում, ինչպես նաև դրա հետ կապված արդեն մնացորդները կարգավորող բրոնխային, լորձաթաղանթային, իմ նշած բոլոր խնդիրների համար գործում ունի համալիր ծրագրերի կազմում, որը իրականացնում եմ ես օնլայն խորհրդատվությունների օգնությամբ Հայաստանից։ Դիմեք, զանգահարեք մեր հեռախոսահամարներով և իրականացրեք ինչպես իրիդոսկրին թեստավորում, այնպես էլ օրգանիզմի գրագետ մաքրման և վերականգնման հատուկ ծրագրերով կարգավորեք առողջությունը։